հանրապետության տոնի արդին, ամենայն հայոց տոնը, բոլո տոներից ամենատոնը, որ երբևէ նշվել է հայ ժողովրդի պատմության մեջ։ Համայն աշխարհի հայություն,
հայրը բոլորը անտարբեր են դարձել։ Ես ձեզ ենք մի շվացքի պատճառով, բոլոր հարևանների չեր ենք ձգտվել, բոլոր բարեկամների չեր ենք ձգտվել, տանը թմիրներ են լինում է ստորի պատճառով, հարևանությունից ամեր ձգտել, հարևանությունից ամեր ձգտել, Նիկոն երկնային պատիժ ես։ Ինձ զինվորը